Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուն հայտարարել է, որ կդադարեցնի դատական բարեփոխումների նախագիծը բողոքի ցույցերի ֆոնին։ Այդ մասին գրում են իսրայելական ԶԼՄ-ները, հիշեցնենք, որ Իսրայելում զանգվածային ցույցերը սկիզբ են առել դեռևս հունվարին։ Այն բանից հետո, երբ իշխող կոալիցիան հայտարարել է իր փոփոխությունների փաթեթը, որը ըստ կառավարության անհրաժեշտ է օրենսդիրների և դատական համակարգի միջև լիազորությունների վերահավասարը կշռելու համար։ Եվրոպայում ցույցերը չեն հանդարտվում։ Վիեննայի կենտրոնում էկոակտիվիստները բողոքում են գազային եվրոպական համաժողովի անցկացման դեմ։ Հորդարատ անձրևները կրկին հեղեղել են թուրքական Շանլիուրֆա նահանգը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հեղեղումներ են Թուրքիայի Շանլիուրֆայի և Ադիաման նահանգներում, ինչի հետևանքով կան տասնյակ զոհեր։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հայտարարել է ավերիչ փոթորկից հետո Միսիսիպի նահանգում արտակարգ իրավիճակի ռեժիմ։ Հիշեցնենք, որ առնվազն 21 մարդ է զոհվել շաբաթ գիշեր ԱՄՆ Միսիսիպի նահանգում տորնադոյի հետևանքով։ Իսպանական Վալենսիայում մոլեգնում են անտառային հրդեհները։ Մի քանի բնակավայրերից տարհանվել է 1500 մարդ, հրդեհներ ընդգրկել են 4000 հեկտար, գրում են տեղական լրատվամիջոցները։